Այսօր տեղի ունեցա փորձագիտական աշխատաժողով Հայաստանի Հանրապետության դատական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագրի իրականացման վերաբերյալ։ Աշխատաժողովի բացման խոսքով հանդես եկավ ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավար Անդրեյ Սորոկին։ Նա ուրախությամբ նշեց, որ նախորդ նմանատիպ սեմինարի ժամանակ հնչած մի շարք առաջարկություններ արտացոլվել են հենց այս ռազմավարական ծրագրում։ Նրա խոսքերով դատական անկախության մեկ օրում հասնել հնարավոր չէ։ Ուժեղ դատական համակարգ ունենալը Հավասարաց անհրաժեշտ է մնացած բոլոր ֆունդամենտալ արժեքները պաշտպանելու համար, խիստ անհրաժեշտ է տնտեսական զարգացման համար եւ արտասահմանյան ներդրումներ գրավելու համար։ Այս կոնտեքստում դատական համակարգի բարեփոխումները պետք է նպատակ ունենան ամրապնդել արդյունավետությունը դատական համակարգի եւ բարձրացնել վստահության մակարդակը արտադրության համակարգի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության արտարդատության նախարարի պաշտոնակատար Հրայր Թովմասյանը կարևորեց դատական անկախ իշխանության ստեղծումը։ Այն ենթադրում է ոչ միայն անկախություն իշխանության մյուս ճյուղերից, այլև ներքին անկախություն, այսինքն ավելի ցածր ադյանների անկախությունը վերինադյաններից, ինչպես նաև դատավորի անկախությունը դատարանի նախագահից։ Ըստ նախարարի պաշտոնակատարի, ցանկացած երկրի զարգացվածության աստիճանն ուղիղ համեմատական է տվյալ երկրի դատական իշխանությանը։ Մենք սկսել ենք եւ բավականին երկար ճանապարհ գնացել ենք, բայց զարգացման յուրաքանչյուր ժամանակահատված նոր խնդիրներ է առաջադրում եւ պետք է փորձել այդ խնդիրները հաղթահարել։ Այն, ես ասել եմ, ամբիցիոզ ծրագիրը, որը մենք ստանձնել ենք 2012-16 դատաիրավական բարեփոխումների, իր հունի մեջ է եւ իր ժամանակացույցով նույնիսկ որոշակիորեն առաջ է ընկած։ Աշխատաժողովի ժամանակ բարեփոխումների ծրագրի վերաբերյալ իր կարծիքն արտահայտեց նաև Հայաստանի Հանրապետության Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահ Դավիթ Ավետիսյանը։ Դատաիրավական բարեփոխումների այս փուլը կարծես թե նվիրված է դատավորների ներքին անկախության ապահովմանը, եւ դա տեղի ունել, որովհետեւ իրոք դատավորների ներքին անկախությունը ապահովելու հետ կապված մենք խնդիրներ ունենք եւ բազմաթիվ միջոցառումներ եթե նայում ենք 12-16 թվականի ծրագրի մեջ միտված են հենց այդ խնդրի իրականացմանը։ Եվ ճիշտ ասեց պարոն նախարարը, որ մենք այսօր, երբ որ այս կառույցի հիմքերը դնում ենք, ամենից պիտան է, որ այնպես չլինի, թե մի քանի տարի հետո նորից անդրադառնանք։ Շմի Գորենկի գերակայության բաժնի ղեկավար Բենջամին Մորեան իր ելույթում շնորհակալություն հայտնեց Հայաստանի Հանրապետության իշխանություններին, բայց եւ սերտ համագործակցության համար, ապա նշեց, որ դատական անկախությունը օրենքի գերակայության կարևորագույն մասն է եւ շատ կարեւոր է իշխանությունների տարանջատման համար։ 2012-16 ռազմավարական ծրագիրը դատական բարեփոխումների շեշտում է, որ դատական համակարգի գոյությունը օրենսդրության գույությունը, որպես մարդու իրավունքների պաշտպանության միջոց, Հայաստանի համար առաջնային խնդիրներից մեկն են։ Այսօրվա քննարկման նպատակն է աջակցել այս ջանքերին և նպաստել դատական անկախության զարգացմանը այս երկրում։ Աշխատաժողովի եզրափակման խոսքով հանդես եկավ Եվրոպայի խորհրդի ներկայացուցիչ Դեյվիդ Կուպինան։ Վերջինս հավաստիացրեց, որ Հայաստանի Հանրապետության դատական բարեփոխումների 2012-2016 թվականների ռազմավարական ծրագրի իրականացումը շատ կարևոր է Եվրոպայի խորհրդի համար։